Հայկ Թորոյանը գրում է. Նկատում եք, Հայաստանը վերջին 3-4 օրերին ինչպիսի դրական արագությամբ է համագործակցում արևմտյան երկրների հետ, ու այդ ամենը բավականին բարձր մակարդակով։ Հայաստան-արևմուտք կապը պարզապես կատյակնային տեմպ է հավաքում, որ նույնիսկ ժամանակը չի բավականացնում հետևել մեդիատիրույթում հայտնված դրական լուրերին։ Ես շատ ուրախ եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ի վերջո նման տեմպ է տվել հայ-արևմտյան զարգացումներին, ու ես կարծում եմ, որ Հայաստանը առաջիկայում պաշտոնապես դուրս կգա հապկից, որից հետո ԵՄ-ին եվրոինտեգրման հայտ կներկայացնի, անկախ նրանից, թե քանի ռսահպատակ երևույթ Հայաստանի Հանրապետությունում ոռնոց կկապի։ Հետգրություն. Հայ-արևմտյան կապերը բավականին ամրապնդվում են, ու եթե այս տեմպերով շարունակվի, ապա Հայաստանը տարածաշրջանում ամենանախանձելի երկիրը կդառնա։ Հուսամ, Հայաստանի Հանրապետության իշխանությունը յետքալ չի կատարի ու մեզ չի հիասթափեցնի, քանզի Հայաստան արևմուտք սերտա է, ոչ միայն յուրաքանչյուր հայ քաղաքացու բարեկեցիկ ապագայի գրավական է, այլ նաև Հայաստանի Հանրապետության անվտանգ ու հզոր պետականություն ունենալու միակ ուղին է։ Հայկ Թորոյան։ Էդվին Մարտիրոսյանը գրում է. Հարգելի ընկերներ, Գևորգ Առստամյանի նկատմամբ կիրառվել է տնային կալանք։ Դա է պատճառը, որ Գևորգը բացակայում է համացանցից։ Գևորգին մեղադրում են նախաքննությունն իրականացնող անձի վերաբերյալ արատավորող տեղեկություններ հրապարակելու համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 493-րդ հոդվածի 2-րդ մաս։ Գևորգը ապրիլի 1-ին և 2-ին Facebook-յան իր եթերի ժամանակ խոսացել է քննիչների և ոստիկանների մասին, որոնց դիմել էր իր հետ տեղի ունեցած միջադեպերի հետ կապված, որոնց սակայն ընթացք չէր տրվել։ Այսինքն, Գևորգը ասել է, որ իր բողոքը կոծկում են ու հենց դրա համար Գևորգին ուզում են դատեն։ Սարցազանը օրվա ռեժիմով անեցքներ ու վիրավորական արտահայտություններ է հնչեցնում ամբողջ իրավապահ համակարգի հասցեին, որոնց սակայն նույնիսկ հարցաքննության չեն կանչում։ Գևորգը Արցախից բռնի տեղահանված իմ եղբայրն է, նա պետականամետ և ազնիվ հայորդի է, իսկ հիմա Գևորգին արցախյան նախկին իշխանություններին քննադատելու պատճառով ուզում են ձայնը կտրել տան։ Գևորգ ջան, կողքդ կանգնած եմ, եղբայր, ծախված, ռոբակլանին պատկանող որոշ քննիչներին ու ոստիկաներին չի հաջողվելու քեզ լրացնել, դու ազնիվ և պարկեշտ մարդ ես, չենք թույլատրելու գլխիցդ նույնիսկ մեկ մաս պակասի, իսկ կոռուպացված քննիչներին և ոստիկաներին զգուշացնում եմ, չեք ներվելու։ Էդվին Մարտիրոսյան։ Նիկոլայ Ավետյանը գրում է. Բաքրատին շատ անուններ շնորհեցին, էլ սրփազան, էլ սրփապիղծ, բգո մգո, բայց ամենադիպուկը նրա պատվիրատուններն են տվել, ասելով «Էսբիձեն»։ Բայց դե արի ուտես, որ անիքնասեր էսբիձուկը շարունակում է քարշ գալ նրանց ոտքերի տակ։ Հարցազրույցների ժամանակ էլ, եթե նկատել եք, կողքից լսվում է մեկի ձայնը, որը հուշում է, թե ինչ պետք է ասել։ Սա էլ ձեր սրփազանի կերպարը։ Մարդիկ կան, որոնք ասում են, նախ մենք պետք է դառնանք եվրոպացի, հետո երկիրը դարձնենք եվրոպական։ Իսկ ես ասում եմ, ես չեմ ուզում դառնալ եվրոպացի, ես ուզում եմ մնալ այնպիսին, ինչպիսին ես կամ, բայց ես երազում եմ մեր տնտեսությունը ինտեգրել ու դարձնել եվրոպական, մեր բանակը դարձնել վերափոխել եվրոպական ստանդարտների ու զինել եվրոպական զենքերով, մեր սոցիալական համակարգը դարձնել եվրոպական, մարդու իրավունքները պաշտպանել եվրոպական օրենքներով։ Իսկ դա մեզ չի հաջողվի, եթե չդառնանք ԵՄ անդամ, որը մեզ առաջարկում է Եվրոպան, իսկ Եվրոպան մեզ առաջարկում էր ու պատրաստ էր ընդունել իր կազմի մեջ առնվազն 2009 թվականից, երբ սկսեցին աշխատել ԵՄ ինտեգրացիոն համապարփակ ծրագրի վրա ու որը պատրաստ էր ստորագրվել 2013-ին, բայց Սերժը մեկ գիշերվա մեջ տապալեց ամբողջը։ Այդ գիշեր տեղ ունեցավ ազգային աղետ, որը մենք չնկատեցինք։ Տակը ինչ է մնում, ինչ են անում ռեգիոնի երկրները։ Նրանք բոլորը շնորհավորել էին Արցախի կորուստը, ոչ մեկ չի պահանջում անգամ արցախցիների իրավունքները պաշտպանել։ Իրանը խոչընդոտում էր երբեմն արևմտյան զենքի մատակարարումը։ Հայաստանի ԵՄ-ի անդամակցելու հիմնական փաստարները տնտեսական ու անվտանգային հարցեր են, որոնք չեն կարող հերկվել ոչ մի կերպ։ Նիկոլայ Ավետյան։ Մայիս Սաֆարյանը գրում է. Ամեն ազգ իր տականքն ունի, բայց հայի տականքը ոչ մի ազգ չունի։
Նժդեի այս մարգարեական խոսքերը ես միշտ հիշում եմ, երբ այդ տականքը Հայաստանի Հանրապետության հայ ազգի դեմ դավադրություն կազմակերպելու համար կրկին դուրս է գալիս փողոց, իր մեջ ներգրավելով որոշ հայրենասեր մարդկանց։ Իսկ վերջին սրբազան շարժում հորջոջվող հակապետական, հակահայկական ակցիայի ժամանակ ես հաճախակի էի հիշում մեծ Նժդեին։ Ու ասեմ ինչու, ես այսքան տարիներին մասնակից դիտորդ լինելով չէի տեսել, լսել այդքան ատելություն խոսքերում և աչքերում, այդքան սուտ ու մանիպուլացիա, նաև այդքան անամոթություն արհամարանք սեփական պետության և ժողովրդի նկատմամբ։ Ու ամենից զզվելին այն էր, որ այդ ամենը արվում է, հնչում էր մեր Սուրբ Եկեղեցու բարձրաստիճան սպասավորի կողմից, որի ամենաառաջին կոչումը Աստծուն ծառայելով սեր ու համերաշխություն դեպի իր սեփական պետությանը հարգանքով վերաբերվելու անկախ ու ազատ արժանապատիվ ապրելու քարոզը պետք է լիներ։ Բայց ոչ, Սատանան ավելի գայթակղիչ էր ու նա կամա թե ակամա գնաց ծառայելու Սադայելին, մերտ ծառելով, մերտ տականալով, ու դա բնական էր։ Նրա տերերը լավ էին ուսումնասիրել այդ սրբազանի չակերտավոր հոգեվիճակը, ու Պուտինը Պուտին չէ լինի, եթե չփորձեր աշխարհի մոտ հեղինակազրկել հայոց սրբության սրբոցը, հայ սուրբ առաքելական եկեղեցին։ Դե Ռոբերտ Քոչարյանն էլ Քոչարյան չէ լինի, եթե կրկին ու կրկին չփորձեր մինչև քոք մաշեցնել Հայաստանի Հանրապետությունը։ Երկուսի մուրազեն էլ փորներում մնացին։ Վնաս, այո, տվեցին, բայց երազները չկատարվեցին։ Ծիծաղելի էր, որ սրանք ոչ միայն նոր գաղափար, ծրագիր չներկայացրեցին, այլև տեխնիկապես ոչ մի նոր քայլ չկատարեցին։ Լեքսիկոնը նման էր իրենց նախկիներին, իսկ կազմակերպումը, տակտիկան ամբողջովին կապում էին հեղափոխությանը։ Սրանք կարծում էին, թե քայլելով, շան հետ խաղալով, ճանապարհ փակելով, Նիկոլ հեռացիր գոռալով իրենք էլ կհասնեին հաջողության։ Բայց մի բան էին սրանք մոռացել, այն, որ հեղափոխության գլխավոր լոզունգները երկուսն էին՝ «Սերժիկ հեռացիր» ու «Մենք ենք Տերը մեր երկրի»։ Չնայած վստահ եմ, որ չէին մոռացել, ուղղակի իրենք էլ գիտեն, որ իրենց ստորակարշությամբ այս երկրի տերը չեն և չեն էլ լինի, քանզի իրենց հետ միասին ուզում էին երկիրն էլ, ժողովրդին էլ ստրկության տանել, ծախել 30 արծաթով, թու ձեզ մարտասողի։ Հետգրություն. Այս ամենի համար ես ամենից շատ մեղադրում եմ իշխանությանը, որը թույլ է տալիս մի բուրդ ականքի ցնցել երկրի ներքին կյանքը, խանգարել օրինապաշտ հազարավոր քաղաքացիների ազատ շարժվելու իրավունքը, բացասաբար ազդել 100 հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հոգեբանության վրա, ստիպված լսել ամենաանբարոյական մարդկանց լկտի խոսքերը, սուտն ու զրպարտությունը։ 2018-ից բազմիցս ասել, գրել ենք, եթե ուզում ենք պետություն ունենալ, պետք է կասեցնել, արգելել ՀԵԴ գործնեությունը, ձերբակալել կամ Հայաստանի Հանրապետությունից վտարել Ռոբերտ Քոչարյանին, որը ամենահայատացն է աշխարհում։ Դրա փոխարեն նրանք ազգային ժողովի պատգամավոր են դառնում, օգտվում են ՊՊ ծառայությունից, ծառայողական մեքենաներից, այլ բարիքներից, ու որքան էլ զավեշտ է, այդ բոլորը մեր քրտինքի հաշվին է։ Եվ եթե նախկինում թալանում լելկում էին մեզ անօրինական ձևով, այժմ օրինական, մեր թավշա և ժողովրդավար իշխանության պողպատե մանդատով։ Մայիս Սաֆարյան։